Բարև ձեզ, դուք դիտում եք Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը, ես Հեղինե Ասրյանն եմ, եթերում Երկրի մարդիկ հաղորդումն է։ Բարակ Օբամա, Մադոննա, Բրեդ Փիթ, Շերոն Սթոն, Իվան Ուրգանտ։ Նրանք խոսում են իրենց մատուցող աշխատելու տարիների մասին, որպես կյանքի կարևոր փորձառության, որն օգնել է գումար վաստակել, բարելավել սոցիալական շփման հմտություններն ու զարգացնել անգամ դերասանական ունակությունները։ Հայկը, Անին, Շուշանիկ եւ Ռիմա տատիկները մատուցողի աշխատանքի իրենց պատմություններն են պատմում։ Հիշեցի Լեոնիդ Ենգիբարյանի խոսքերը. «Իզուր հենց այնպես մարդուն նեղացնել պետք չէ, որովհետև դա շատ վտանգավոր է»։ Հանկարծ ու նա Մոցարտ է։ Իհարկե մեկ ուրիշին կարելի է եւ նեղացնել, ամեն մեկը Մոցարտ չի, բայց այն ու ամենայնիվ պետք չի, հանկարծ ու մնացածը հաղորդման ընթացքում։ Տիկին Շուշանիկը ոտքի վրա է առավոտյան 9:30-ից մինչև երեկոյան 7:30։ 70-ի շեմին չի բողոքում ոչ ոտքերի ցավից, ոչ հոգնածությունից։ Միայն շնորհակալ եմ աչանանց տանն աշխատելու այս հնարավորության համար։ Տիկին Ռիմայի հետ 3 տարի առաջ այստեղ մատուցողի պարտականությունները ստանձնեցին։ Բանկ 4, հաց եմ ասել։ 6 հոգի, 1 բաժին հաց, 1 բաժին մատնա, 1 բաժին մաչանենք, 1 հատ գարե ջուր, 1 հատ սովորական ջուր և 1 հատ էլ բժնի։ Վերջ ուշնան։ Վերջ։ Դարել է իմ սեփական տունը, առաջինը սա է, նոր իմ բնակարանն է։ Անդեն արդեն հյուրանոց է, գնում եմ, քնում եմ առավոտյան 9:30-ից։ Այստեղ է աշխատանքի մինչև երեկոյան 7:30։ Ես օրինակ այս տարիքում իմ համար աշխատանքը բարդ չեմ համարում, չգիտեմ։ Ֆիզիկապես չեք հոգնում, այդքան ոտքի վրա, նույնիսկ երիտասարդները բողոքում են եւ ասում են, որ երեկոյան ոտքերը ցավում է, իրենք հոգնած են լինում։ Կներեք իհարկե, ես երբ որ աշխատանքի եմ գալիս, ես ավելի լավ եմ զգում, քան թե ասենք չաշխատած ժամանակը։ Մեկ, երկրորդն էլ, երբ որ ասենք ընկավ կորոնավիրուսը եւ ասենք եղավ պատերազմը, ես շատ ազնվությամբ բանի անում, միշտ ասում եմ, երբ պիտի լինի, որ գնամ մատուցում, կարողանամ ես մարդկանց օգտակար լինեմ եւ հյուրասիրեմ եւ ասենք թե ժպտալով կամ ինչ որ մի բան, որ զգամ ես լավ, եթե ասում են այս ուտեստը լավ է, ես ինչ շատ լավ եմ ասում, չգիտեմ։ Ինչ հումորային դրվագներ են լինում ընթացքում։ Մի քանի դեպք հաստատ եղած կլինի, որ ինչ որ հետաքրքիր ռեպլիկ են արել, ինչ որ միջադեպ է եղել։ Տատիկ ջան, էդ ինչքան սիրուն ես քո տարիքայինում։ Առաջ անգամ որ եկա աշխատանքի, ասեցին հույրերը եկան։ Ես էլ բան, ստեղ առաջ անգամ էի աշխատում, չգիտեի ինչ է, ինչ չի, պատրաստված ոնց էս մարդիկ, որ գնում են, ասենք, ինչ-որ առիթի, նշանադրության կամ պսակադրության, ուրախ-ուրախ հագնվեցի, կոշիկները սակա բարձրակրում դուրս եկա, հետո նոր հասկացա, որ արդեն աշխատանքի մեջ եմ, այդ աշխատանքը ներսում է կատարվում, ոչ թե դրսում։ Կանադայից ընտանիք երեկ է, հայ ընտանիք, այդ տան աղջիկը, որ մտավ 5 օրերի երկը ռեստորանը, այնքան հուզվեց, որ արտասվեց, ասում է, ես հիշեցի իմ տատիկի տունը, բուֆետ կամոդը, 5 գորգերը, սեղանները կլոր, ասում է, այդ ինձ հիշեցրեց իմ մանկությունը ու հուզվել էր, լացեր լինում, ասում է, ոնց որ դուք էլ իմ տատիկներն եք, որ այդ տարիքին աշխատում եք։ Երբ տանը ասացիք, որ գնում եք աշխատելու, որպես մատուցող, չասացին, դե բարդ է, դժվար է, ինչպես եք անելու, ինչ հարցեր տվեցին, ինչ առարկություններ կային։ Չէ, ոչ մեկը ոչինչ չասացին, ասին, եթե ցանկանում ես, եթե հնարավորություն ունես, ասենք քեզ ներում ամեն ինչը, կարող ես ոնց դու կցանկանաս, նենց էլ արա։ Ես ոնց ցանկացել եմ, նենց էլ արել եմ, իմ աշխատանքը ես գտել եմ, սա իմ աշխատանքն է։ Ես էլ սիրում եմ իմ աշխատանքը, եթե մարդը սիրում է աշխատել, ունի էներգիա, կաշխատի, հնարավոր չի։ Ճիշտ է, հոգնում ենք, հնարավոր չի, որ ասեմ, չէ, չեմ հոգնում, ցուտ կլինի, որ ասեմ, չեմ հոգնում, երեկոյան հոգնում եմ, բայց առավոտյան նորից թարմացած, լիցքաթափված գալիս եմ աշխատանքի։ Թեյավճար չթողած հյուրին հաջորդ անգամ արդյոք նույն խանդավառությամբ է։ Այո, մենք իրավունք չունենք, որ հյուրը չի թողել, ուրեմն այդքան է իր հնարավորությունը դա է արել։ Երկրորդ անգամ նորից այդ մարդին բարև ձեզ, բարի գալուստ, մաչանես տու։ Վեր։
Ինչ կանոններ կան ձեր աշխատանքում։ Դե առավոտյան բնականաբար առաջի կանոնը ասել ռիմայն ճիշտ ասում, առաջի կանոնը երբ որ ժամը դրված աշխատանքին 9:30 մենք պետք է պատրաստ լինենք մեր աշխատանքին։ Երկրորդ կանոնը, երբ որ հյուրը դրսից մոտիկանում է, բարև ձեզ, բարի գալուստ, ինչով կարող ենք ձեզ օգտակար լինել։ Երբ որ ասում են ոչինչով, ուրեմն մենք լռում ենք։ Իսկ եթե որ ասում են մենք ուզում ենք սուրճ խմել, թեյ խմել կամ նստել ինչ որ մի փոքրիկ հաց ուտել, կանչում ենք մեր մենեջերին, մենեջերը մոտիկանում է, ազատ սեղան, եթե ասենք թե գրանցված սեղաններ չունենք, ազատ սեղանները հրավիրում է սեղանի մոտ, եւ մենք մոտիկանում ենք իրենց, արդեն սպասում ենք իրենց հրահանգին, որ իրանք ասեն ինչ է իրանք պետք օգտվելու մեր ռեստորանային։ Ցույց տվեք ձեր բլոկնոտը։ Մեր բլոկնոտին ոչինչ չկա, ուղղակի իմ ժամերը, որպեսզի ես գործից չուշանամ, ես չեմ էլ պատրաստվում ուշանալ, ես սիրում եմ ժամին լինել աշխատանքի վայրում պատրաստ կազմով, որպեսզի ընդունենք մեր լավ հյուրերին։ Թորնիկներ ունեք։ Այո, քանի թորնիկ ունեք։ 4 թորնիկ ունեմ։ Դուք 1 հատ։ Որ հարցնում են, տատիկ, ինչ ես աշխատում, ինչ եք պատասխանում։ Ինչ որ ճիշտն է, նայն պատասխանում է, որ գիտեն, որ ինչ ենք աշխատում, արդեն էլ չեն հարցնում, իսկ սկզբից երբ որ հարցնում են, գաղտնիք պահելու ոչինչ չունեն։ Չէ, նկատի ունեմ, ինչպես եք նկարագրում ձեր գործունեությունը։ Նկարագրում ենք, որ մենք սպասում ենք մեր հյուրերը, երբ որ մոտիկանում են, նստում են, ինչ պատվիրում են, հյուրասիրում ենք իրանց պատվիրած ուտեսները, եւ հետո ճանապարհում ենք, արդեն մենք գիտենք, սեղանը հավաքելու ժամանակն է։ Հիմա ոչինչ պետք չի բոլորին ինչ որ բացատրել։ Հիմա նրանք թորնիկները մեզանից լավ գիտեն ինչ են աշխատում եւ հեռուստացույցով են նայում եւ ստեղ են ներկայացել, տեսել են ոնց ենք մենք աշխատում։ Որ գնում եմ, ասում են՝ «Տատի ջան, ոնց ես, ո՞չ ես օգնել, մի աշխատի»։ Ասում եմ՝ «Չէ, երեխեք ջան, քանի հնարավորություն ունեմ, քանի ուժ ունեմ, ես կաշխատեմ, քանի էներգիա կա, տուն նստելը միշտ էլ կա, այս հնարավորությունը ամեն ժամանակ չի լինի»։ Անին մասնագիտությամբ դերասանուհի է։ Ինստագրամում նրա ասմունքին հարյուրավոր մարդիկ են հետևում։ Հարյուրավորներն էլ այստեղ ռեստորանում արժանանում են Անիի բարեհամբույր ընդունելությանը։ Երկուսն էլ կարևոր է, ասում է, այստեղ հանդիպած կերպարները հետո կօգնեն բեմում կերպարներ կերտելիս։ Նվիրում եմ ձեզ։ Շնորհակալ եմ բանաստեղծությունը։ Թե աչերս քեզ որոնեն, ես կսեղմեմ 8 կոպերով, որ աշխարհում քեզ չտեսնեմ։ Թե խնդ լեզուս անունդ տա, ես կսեղմեմ ատամներով, որ հնչուն իսկ չշշնջա։ Բայց երբ սիրտս, սիրտս է ուզում ձայնել ու քեզ տեսնել իր դեմ։ Սրտիս լեզուն ինչով փակեմ, սրտիս աչքը ինչով փակեմ։ Անի, ես գիտեմ, որ կա հատուկ կերպ, ինչպես է կարելի ուտեստը բռնել եւ ինչպես չի կարելի բռնել մատուցելիս։ Նախ կրծքին շատ մոտ չի կարելի բռնել, պետք է ուտեստը մի փոքր հեռու պահել, որ հագուստի հետ շփում չունենա, եւ պետք է մատերով չբռնել ծայրերից ուտեստի, այսպես չի կարելի բռնել։ Հնարավորինս պետք է գոնե կամ մեկ ձեռքով այսպես պահել, որ ապսետ մատերը շփում չունենան, եւ ինչպես ասացի, կրծքին շատ մոտ պահել չի կարելի, ու նույնը թեկուզ դատարկ ապսեները չի կարելի այդպես կրծքին մոտ պահած տեղափոխել։ Պետք է ուղղակի այսպես անել, հետո երկու ձեռքով։ Յուրաքանչյուր գործում էլ ամեն ինչ կարող է պատահել, նման իրավիճակներում հումորն է օգնում։ Մի անգամ մի հյուր էր եկել, ճաղատ հյուր էր, ու մանանեխի սոուսը երբ որ պետք է մատուցեի, այդ ժամանակ սոուսը հյուրի գլխին էր տապվել, ու ոչ թե հյուրը բարկացավ, այլ որպեսզի այդ իրավիճակը փրկենք, հումորի վերածեցինք եւ ասացինք, որ մազեր կաճ։ Ու չգիտեմ, այդ հյուրն էլ ոչ թե ջղայնացավ, բարկացավ ու գնաց, այլ հավատացեք, դրանից հետո ինքը էլի եկավ մեզ մոտ։ Ամենաբարդը երևի թե պետք է սթրեսակայուն լինես շատ, որ կարողանաս մարդկանց ճիշտ հասկանաս,
Եթե ստրեսականություն չլինես, հյուրեր մարդիկ տարբեր են, տարբեր բնավորություններով ու չես կարողանա իրենց հասկանալ, եթե ինչ-որ բան ասեն դու դրանից նեղանաս, ուրեմն կարող ես չաշխատել, ուղղակի գնալ տուն։ Ամենաբարդ հյուրը, հիշում եք մեկին, որ շատ ծանր է եղել կամ նեղացել եք, վիրավորվել եք, նեղվել եք, նույնիսկ մտածել եք, որ էլ չեք գալու գործի։ Ես իմ բնավորությամբ շատ նեղացկոտ եմ ու ամեն սրտիս մոտ եմ ընդունում, բայց այստեղ կոփվել եմ։ Լավ է, կյանքի համար էլ օգտակար է, փորձառություն է։ Մեկ տարի այստեղ եմ աշխատում ու արդեն կոփվել եմ, բայց ամեն սրտից բանից սկզբում նեղանում էի, իսկ հիմա հումորով եմ պատասխանում, որովհետև ճիշտ որ ասեմ, այստեղի աշխատող ընկերներից սա դա եկել, որ տեսնում է իրենք հումորով այն պատասխանում, ասում են, դե լավ, հիմա մարդա մի բան ասեց, բանտեղ մի դիր։ Ասում, ամենավիրավորականը, ամենաշատ ինչը կարող է ձեզ նեղացնել, որպեսզի մարդիկ լսեն և դա էլ չասեն։ Գիտեք, ոչ թե վիրավորական ինչ-որ բան են ասում, այլ ես ինքս էլ, երբ որ ինչ-որ միտեղ հյուր եմ գնում, ինչ-որ ռեստորան սիրում եմ, որ թեկուզ մատուցողի հետ խոսեն դուքով, եթե դու դեռ թույլ չես տվել անցնել դուի։ Եթե անմիջական լինի ընկերանան, այդ դեպքում կարելի է դուով խոսելուց բացի լինում է, որ սկսում են ինտոնացիան մի քիչ ուրիշ ասել, օրինակ, չգիտեմ, կարող ասեն ինձ մի հատ կոֆե, կոֆե բեր։ Անին որպես վաճառքի խորհրդատու է ներկայանում, ասում է տարբերություն կա։ Մեզ մոտ մատուցողին անվանում են վաճառքի խորհրդատու, քանի որ մատուցողի աշխատանքի մեջ մտնում է նաև վաճառք ապահովելը և հյուրին ճիշտ ներկայացնելը։ Այսինքն մենք չենք թողնում միայն հյուրի հայացողությանը, թե ինչ կընտրի, այլ նաև խորհուրդ ենք իրեն տալիս ըստ իր նախասիրության համային։ Դրա համար որոշել ենք, որ այդ անվանումը պետք է լինի վաճառքի խորհրդատու։ Վստահ եմ, որ դուք շատ եք լսում, հարցը համեղ է, մյուսը համեղ է, սա պատվիր է, թե ոչ, ինչ եք պատասխանում։ Օրինակ ասեմ, ես միս ընդհանրապես չեմ ուտում, ինձ միշտ հարցնում են, օրինակ, այս մսով պատրաստած ուտեստը շատ համեղ է, սկզբում ասում էի, հա, շատ համեղ է, հետո խափում էի, փաստորեն խափում էի, բայց հետո հասկացա, որ ես անից էլ չհարցնեք, հարգելի ռեստատոնը, հասկացա, որ միս չեմ ուտում ու փորձեցի անկեղծ լինել, ասացի, որ միս չեմ ուտում ես, բայց մեր հյուրերից շատերը ասում են, որ սա շատ համով է պատրաստած։ Երբ մարդիկ խորհուրդ են հարցում, ամենաթանկն եք խորհուրդ տալիս, ամենաթանկ ուտեստները։ Գուցե շատերը չհավատան, բայց հավատացեք չէ, նախ հարցնում ենք նախասիրությունը, հետո եթե լինում է դեպքեր, որ շատ-շատ են միանգամից ամեն ինչ պատվիրում, մենք ասում ենք, որ պետք չի այդքան բան պատվիրել, մեզ մոտ արագ է պատրաստվում, դուք մի քանի բան պատվիրեք, հետո եթե շատ քաղցած լինեք, կշարունակեք էլի ինչ-որ բան վերցնել, որ չմնա կամ այնպես չլինի, որ մենք առաջարկում ենք նրա համար, որ վաճառք լինի։ Երբ առաջին անգամ մոտեցաք հյուրին, ինչ զգացողություններ ունեք, երևի բարդ էր առաջին անգամ, երբ սպասարկում էի։ Ասեմ, առաջին անգամ, որ սպասարկում էի, պատվերը անգամ, որ գրել էի թղթի վրա, ասենց խոսալով գնում էի իրանց մոտից, արդեն իրանց մոտից էի խոսալով գնում, ասում էի, օրինակ, երկու հատ կոմբո, երեք հատ անտիպիցա, ասենց խոսալով գնում էի, հետո հասկանում էի, որ չի կարելի սեղանի մոտ խոսալ, այդքա հասնեմ տեղ, գրանցեմ, ու մինչև վերջ պետք է լսես հյուրը ինչ է ասում, նոր գնաս պատվերը գրանցես։ Ինչպես եք հիշում այդ ամենը։ Ես սկզբում արագ-արագ ասում եմ, եւ դուք գնում եք, մեկ էլ բերում եք։ Ես միշտ մտածում եմ, ոնց կարելի այդքան պատվեր հիշել, բայց երբ որ մենյուին ծանոթ ես լինում, արդեն տեսողական, երբ որ օրինակ հյուրը ցած մատով ցույց է տալիս, արդեն ու տեսողական հիշում ես, թե ինչ է ինքը ուզում։ Ու որ գնում ես, արդեն աչքի առաջ է գալիս ամեն ինչ։ Անի, դուք դերասանուհի եք մասնագիտությամբ, ինչպես կայացրեցիք որոշումը գալ եւ մատուցող աշխատել։ Ինձ իմ կուրսընկերն է առաջարկել, որ այստեղ աշխատեմ, բայց ընտրեցի այս բնագավառը նրա համար, որ մարդկանց հետ շփվելը իմ մասնագիտությունից է եկել, որ հեշտ եմ շփվում մարդկանց հետ, կարողանում եմ իրենց հասկանալ ու այստեղ շատ տարբեր իրավիճակներ են լինում, որ ես հյուրերից կերպարներ եմ վերցնում ու մտածում եմ, որ եթե հետագայում ինչ-որ կերպար խաղամ, հաստատ իմ պրակտիկայի ընթացքում շատ-շատ դեպքեր են եղել, որ այդ կերպարին կգտնեմ ու սենց դարակում պահել եմ իրանց։ Ամենաշատ թեյավճարը որքան է եղել։ Շատ-շատ են լինում թեյավճարներ, բայց եթե անձամբ ինձ են թողել թեյավճարը, երևի թե 20,000 դրամ է եղել, բայց մեզ մոտ բարձր թեյավճարներ են լինում ու հենց հիմնական լինում են մշտական հյուրերի կողմից։ Չկան հմտություններ, որ պետք է իմանալ, օրինակ երկու ձեռքի մեջ շատ բաներ պահել կամ այդպիսի բան։ Կան այդպիսի հմտություններ, օրինակ չի կարելի բաժակները իրար վրա դասավորած տանել թեկուս խոհանոց։ Էլ ինչ չի կարելի անել։
չի կարելի ուտեստը, օրինակ սա բաժակ է, այսպես բռնել չի կարելի։ Պետքա կամ մեկ ձեռքով կամ գոնե այսպես պետքա բռնել, այսինքն մատերը ուտեստի մեջ չի կարելի դնել։ Եվ այդ հմտություններից նաև որևէ հյութ, երբ որ լցնում ես, չի կարելի շիշը բաժակին կպցնել, պետքա վերևից լցնել, կապ չունի դա ինչա։ Իսկ դնելիս, օրինակ, պիտի դնել սեղանի, թե ձեռքով կարելի է փոխանցել։ Ենթադրենք, նստած է մարդը, իր բաժակը իրեն եք տալիս, թե դնում եք դիմացը։ Դնում ենք դիմացը, որտեվ անհարգի կլինի, երբ որ դու հյուրին տաս իր ուտեստը։ Իսկ ես վստահ եմ, որ այդպեսի մարդիկ կան, չկան մարդիկ, որ վերևից սկսեն օգնել։ Մեծ սեղան է լինում, ասենք հյուրը նստած է, ասում է՝ տվեք, ես կփոխանցեմ։ Ասենք ոնց որ իրենց տանն է։ Միանգամից փոխանցում են, հավաքում են, դնում են։ Լինում է, որ իրենք ապսեները հավաքում են, միտեղ են դնում։ Ասում ես՝ ջան, էլ չեմ հավաքի, միանգամից տանում ես։ Բայց ցանկալի է, չէ՞, այդպեսի հյուրերը։ Հա, շատ, ու այնքան անմիջական, ոնց որ ասենք քո տանը լինես այդ ժամանակ, ու իրենց հետ հավեսով ասում ես, խոսում ես։ Բայց չի լինում, որ ասեն, եկեք նստեք մեր կողքը, գիտեք ինչ կան լինում։ Ձեր անունը որտեղ է սովորում։ Շատ է լինում։ Ինձ հետ օրինակ չի եղել, բայց ես տղա աշխատողներից մի քանի ընկերն եմ, իրենց հետ եղել է, որ ասում են, պիտի անպայման գաս նստես մեր կողքը, չգիտեմ, մեզ հետ ծնունդը նշես, հա։ Ուտես խմես, կեֆ անես, նստում եք։ Ասում ենք չի կարելի, ասում են չէ, պետք է նստես, բայց որ լինում են մշտական հյուրեր, շատ են ասում, դեպքեր եղել է, որ գնացել ենք նստել ենք, շատ-շատ քիչ է տենց դեպք լինում, բայց եթե մշտական հյուրը ու անդ հետ ասում է, պետք է անպայման գաս, օրինակ, այսօր իմ աղջիկա ծնունդն է, պետք է գաս, դու ենվես հետ շնորհավոր ստեմ։ Անի, երբ դուք եք գնում սրճարան կամ ռեստորան, թեյավճար թողնում եք։ Այո, թողնում եմ, որովհետև արդեն հասկանում եմ դիմացիս աշխատողին, քանի որ ես էլ եմ աշխատում, անպայման թողնում եմ, գնահատում եմ աշխատանքը։ Որքան եք թողնում։ Կախված է, թե ինչքան գնում եմ կատարում, բայց գոնե 1000 դրամ թողնում եմ թեյավճար։ Այսինքն ներքին կանոն կա, որ կատարված գնումների 10%-ը պիտի կազմի։ Գոնե կատարված գնումի 10%-ը պետք է հյուրը թողնի, բայց լինում է դեպքեր, որ կամ չեն թողնում, կամ շատ-շատ ծիծաղելի գումար են թողնում, որը իսկապես ուզում ես ասես՝ մի թողեք։ 200 դրամ երբ թողնում են, վիրավորվում եք դուք։ Ոչ թե վիրավորվում ենք, այլ մտածում ենք, որ կարելի է ուղղակի չթողնել, մենք այդ մարդուն կհասկանանք, քան 200 դրամ թեյավճար թողնեն։ Բարի ձեզ, ես Հայկն եմ եւ այս երեկո կսպասարկեմ ձեզ։ Ինչ կկամենաք մեզ մոտ փորձել։ Քամ աղցան ամարային, ամենահամեղ սուպերը միայն մեզ մոտ։ Հայկը մատուցող աշխատելու 8 տարվա փորձառություն ունի։ Այնքան է հմտացել այս գործում, որ արդեն մատուցման տրեյնինգներ է անցկացնում։ Հայտնի գովազդների այս կրկնօրինակումները սոցիալական հարթակներում է անում, երբ ժամանակ է մնում։ Հայաստանում որտեղ կարելի է սովորել պրոֆեսիոնալ մատուցող։ Կան տրեյնինգներ, որ կազմակերպվում են։ Ես ինքս էլ տրեյնինգներ անցկացրել եմ, բայց ես այդ տրեյնինգներում միշտ չեմ հավանում մի մաս, որ ուղղված է տրեյնինգները հիմնականում սերվիզի վրա, այսինքն աչից, ձախից, գիտեք ինչպես եւ այլն sense-ը։ Իսկ էթիկական կողմ։ Էթիկայի մաս, բայց այն հատվածը, որ կախված է հաճախորդների հոգեբանական աշխատանքի վրա ու ճիշտ մոտեցման անհատական սպասարկում, այդ մի քիչ բրնձված վիճակում է, այսինքն այն ամեն ինչը, ինչի վրա օրինակ ես կարծում եմ, որ կարելի է աշխատել ու նպաստել, այդ հատվածը մի քիչ աչքաթող արված, որովհետև սերվիզը, սպասարկման սերվիզը հիմա հաճախորդների վանում է, երբ որ դուքով աչից, ցախից այդ կարամ բարձրակարգ ռեստորաններում լինեն, որը Հայաստանում շատ քիչ է, այսինքն մենք ակնկալում ենք ջեր միջավայր, ավելի թեթև սպասարկում էթիկայի մեջ, բայց նաև շփում ճիշտ հաճախորդի հետ, որը պահանջում է համ մարդկային որակներ, համ սպասարկման որակներ, համ, չգիտեմ, օրինակ ստրեսականություն, հոգատարություն։ Մատուցողներ կան, օրինակ այդ գալիս են հենց այսպես ֆորմայով, ինչով որ աշխատում են, դա ճանապարհին պատկերացրեք էլի, մանավանդ ամառային եղանակներին կարան չհետևեն իրենց հիգիենային ու տենց էլ աշխատեն։ Բայց փորձում ենք, գալիս ենք մեր սովորական ռակուսներով, հետո փոխվում ենք հիգիենայինս հետևում ու արդեն նոր աշխատանքը սկսվում է։ Ամենաբարդ հաճախորդ եղելա, որ շատ էսպես տպավորվել է ինչ-որ միջադեպ։ Կային մարդիկ, ովքեր որ ժամանակին համարում էին, որ իրենց ամեն ինչ կարելի է, եւ հետապես այդ մարդկանց տեսակի հետ աշխատելը մինչեւ հիմա էլ բարդություն է ներկայացնում։ Մարդիկ այտենց նմանատիպ մարդիկ չեն կարողանում ճիշտ էթիկայով խոսել։ Ապերջան տուր, ընկերս գաս,
Cam ասենք ինձ չի եղել, բայց հաճախակի լսում եմ, Ազիզ, լսի։ Կամ նմանատիպ, այսինքն մարդ, որը որ ուղղակի ունի ինչ-որ գումար, մտածում է, որ ինքը կարող է ինչ-որ օբյեկտում, ինչ-որ ռեստորանում անցկացնել ժամանակը, լավ հաշվի շուրջ, ուրեմն կարա նաև նման կերպ շփվի, բայց կա դրա հակառակը նաև, որ լավ ֆինանսական կարգավիճակում գտնվող մարդը այն կարգի անկեղծությունը ցուցաբերում մատուցողի հետ, որ ինքը անգամ իր հարազատների հետ այդպես մոտեցման մեջ չի։ Ու ես մի ռեստորանում աշխատում էի, որտեղ հաճախորդների մեծամասնությունը գալիս էին հենց մատուցողների համար։ Ու նմանատիպ հաճախորդներ կապ մատուցող ու հաճախորդի միջև մեծահարուստների մասին ենք խոսում, որ ուղղակի իրենք լավ ֆինանսական վիճակի մեջ MPC լավ կապի մեջ են աշխատողի հետ, որ նմանատիպ մատուցողները այտենց ունեմ մի հատ շատ լավ ընկեր, որ կյանքի շատ բարդ փուլում հայտնվեց, ավտովթար եղավ իր հետ, ու այդ անձնավորությունը, որը այտենց լավ խանութների հայտնի բրենդի սեփականատեր է, իրեն բավական մեծ գումարով օգնեց։ Հաճախորդը որպես այդպեսին թեավիճար թողնել պարտավոր չի, բայց երբ որ տեսնում է այն սերվիսը, որ դու մատուցում ես, կարող է իր հայեցողությամբ թողնել։ Ես տեսել եմ շատ մատուցողների, որ վատ են վերաբերվում այդ բանին, բայց չմոռանանք, եթե կա այդ տոկոս ասվածը, որը գրված արդեն չեքի մեջ, հետևապես մարդին հաճախորդին թույլ է տալիս, որ մտածի, որ դա քոնն է։ Ես այս ոլորտում մինչև չէի աշխատում, ես չգիտեմ, որ դա օրինակ հաճախորդին է, բանը մատուցողին չի։ Ամենաշատ գումարը, որ վաստակել եք, որքան է եղել։ Որվա մասին ախոսքը։ Ամիսը։ Ամսական։ Իմ դեպքում եղել է 700-ը, բայց Հայաստանում կան ռեստորաններ, որոնք որ ավելի մշտապես այդ գումարը կարելի է աշխատել։ 700,000 դրամ։ Իսկ ամենաշատ թեյավճարը որ թողել են։ Ամենաշատը մի օրվա համար 100,000։ Հումորային դեպքը հիշեք։ Հումորային դեպքը շատ են լինում, մանավանդ այս ոլորտում շատ հաճախորդներ կան, որ մտածում են դե մատուցողը մի քիչ այտենց կոպիտ ասած այդքան է լավ չի հասկանում կյանքը, ու իր այդ ոնց ուզես կարաս ֆրաստես։ Ուրեմն այդ դեպքը անմիջական իմ հետ չի եղել, բայց կպատմեմ նաև դեպք, որ ինձ հետ եղել։ Այդ դեպքը իմ համար շատ ֆանտաստիկ է այս ոլորտում։ Ուրեմն ընտանիքը նստած երեկոն անցկացնում է, վերջում որոշում է, որ պետքա ուտեստները փաթեթավորեն։ Դե մարդկանց տեսակ կա, որ մի բան մտածում է, այլ բան խոսում է, ու այդ հաճախորդն որոշել էր, որ ամաչում է, ուղղակի կաշկանդվում է, որ ասի այս ուտելիքը փաթեթավորեք, տանենք դու։ Ասել է, որ խնդրեմ, ես փաթեթավորեք, տանենք մեր շանը։ Այս երեխան իրենց հետ նստած միամիտ ասում է, պապ, խիմեք շուն ունեիք։ Ամենալավ ինչն է ոլորտը։ Կապերը, մարդկանց հետ կապերը, որ կարող է ստեղծել ոչ միայն ասում։ Ինքը այդքան էլ աճելի ոլորտ չի, բայց այն կապերը, որ կարող է ձեռք բերել գործնական առումով այս ոլորտի աշխատանքի համար հետագայում։ Եվ բացի այդ էլ հաճախորդների հետ կապեր, որոնք որ քեզ մի հատ նոր դուր են բացում, որ շատ մատուցողներ արդեն կարողանում են այլ ոլորտներում ավելի հեշտ կայանալ, եթե այտենց ֆինանսական ինչ-որ խնդիրներ չունեն, որ ինձ այսօր ինձ ամեն մի օրը գումար է, հա, պես։ Իսկ լինում է, որ հաճախորդը ձեր դուրը չգա եւ չլվացած տանեք ինչ-որ բան։ Չէ, իմ դեպքում չէ, բայց նկատել եմ աշխատողներ առասարակ ինձ փորձում, որը դեպքես է, որովհետեւ ես առասարակ սենց եմ նայում։ Հարգելիներս, հարգելի աշխատողներ, ես հիմա շատ կարևոր հայտարարությամբ եմ ուզում հանդես գալ, ոչ մի դեպքում մատուցողներին մի կոպտեք եւ վատ մի վերաբերեք, որովհետեւ չգիտեք, թե ինչ կբերեն նրանք ձեզ, ասեք։ Գլխին մատուցող հետ պետք է լավ լինել առաջինը նրա համար, որովհետև քեզ սպասարկում է սնունդը մատուցում, քեզ հաց է տալիս կոպիտ ասած, մյուս կողմից էլ պետք է լավ լինել, որովհետև ինչի վատ լինել, եթե փոխադարձ չկա լարվածություն, ինչ-որ վատ սպասարկող չկա, հա, այն մյուս կողմից եթե կա ինչ-որ խնդիր, բան դիմ չեմ, ինչ-որ կարող է սպասարկողը դուր չի եկել, բայց եթե մատուցողը օքեյ է ու դուք լավ տրամադրություն չունեք կամ ինչ-որ բան ձեզ ընդհանուր ռեստորանում դուր չի եկել, դուք մատուցողի հանդեպ վատ կարող է խոսեք, բնականաբար այդ մատուցողը նույն կերպ չի սպասարկելու ձեզ, ոնց որ օրինակ մնացածի, կարա գտալ ընկնի, օրինակ մատուցողը որոշի, որ այդ գտալը ինքը չի տանում լվացարան կամ չի դնում կերտորներին, ու այդ գտալը մատուցում է, այսինքն կարա լինի նման բան, չեմ բացառում, կարա չլինի, բայց այդ արդեն խոսում է մատուցողին նաև մի քիչ որակից էլի, որովհետև նման բան անել ինչքան էլ ուզում ա լարված հարաբերություն լինի, մի քիչ սխալ է։ Կան գաղտնիքներ մատուցողների մեջ, որ հաճախորդները չգիտեն։
տարածված բաներից մեկը այդ իրար կանչելու ձևն է, օրինակ նման կերպով, արդեն հաճախորդներ կան։ Այդպես է իրարկը։ Հիմնականում հա։ Ինչպես։ Այսինքն, եթե ես այստեղ կանգնացեմ, իմ կոլեգան այնտեղ կանգնած, ես ասեմ, դու կարող չնկատեք, հաց ուտեք, բայց իմ կոլեգան այն կողմից կպտտվի ինձ գնայի։ Երկու այս կողմից չգորա մարմին։ Հա, այդպես է կանչ, էլ ինչ գաղտնիք ունեք։ Դե հերվից առասարակ կան ժեստեր, որ այդ ժեստերը մի կողմից մյուսը անելուց պետք է հասկանա աշխատողը ինչ է ուզում։ Օրինակ, եթե ես եղա մի ծայրում, աշխատողը մյուս եղավ այն կողմում, ու ինձ հարկավոր է օրինակ մոխրամար, օրինակ, որը հիմա այս պահին օրինակ չի կիրառվում, բայց ասեմ, օրինակ սա է մոխրամանը, կամ չգիտեմ, պետք եղավ մենյու սա է։ Հա։ Չգիտեմ, հաշիվը դե հիմնականում հաճախորդներն է գիտեն, սա է։ Կլինում է, չէ, երկար կանչում են, մարդիկ էլ կաշկանդում են, ինչպես կանչեն մատուցողին, մատուցող անշնորհ դառնում է, չի նկատում ձեզ, ինչպես կանչել, որ ձեզ արագ նկատեն։ Առասարակ կա մի քանի տարբերակներ կանչելու, այդ առաջինը սա է։ Հա, սա էթիկապես ճիշտ է։ Այո։ Այսինքն մենք զգաստել ենք տալիս, որ նախ եթե բոլոր հաճախորդները նստած են ու շատ բազմություն կա, դու այդտեղից ընդգծվում ես, որ ձեռք ես բարձրացնում։ Մյուս կողմից էլ ուղղակի հայացքով կարելի է հետևել ու նկատել, ընդհանրապես եթե մատուցողի սերվիսը գործում է նորմալ, ուրեմն հայացքով պետք է որսան ձեր հայացքը։ Ինչքան բան կարող եք տեղավորել ձեր ձեռքով։ Բավականին շատ էս թերևս են հատվածնա, որ 3 ապսե եւ 3 Դե ավելի հեշտ է լինում տեղավորել նոր բաներ, երբ որ ավելի ճիշտ կեղտոտ ապսեները, երբ որ հավաքում ես, ավելի հեշտ է լինում դասավորել, բայց մաքուրը մոտ մի 3-4 հատ էլի։ Ինձ ոնց է թվում, թե կգցեք, որովհետև ահագի ժամանակ։ Ինչ լարվեք, ի՞նչ չան, ի՞նչ լարվեք։ Դուք դիտում էիք երկրի մարդիկ հաղորդումը։ Ես Աղինե Ասրյանն եմ, մենք հանդիպելու ենք հաջորդ շաբաթ և շարունակելու ենք պատմել մարդու մասին։ Մեր երկրի ամենակարևոր ռեսուրսը մարդն է։